Ես երկը երկել եմ Վանա լճի վրա, երբ որ գնում էի Ախթամար կղզի, եւ որ այդ նավի վրա կային լիքը թուրքեր։ Ուրեմն այդ երկի երրորդ տան մեջ ասում է շատ հայտնի երկա բոլորտել գիտեք, քաչ-քաչ խմբերով գնանք մենք առաջ, շուն թուրքերուն տան կարժանի հարված, չէ՞։ Ուրեմն երթենք այդ երկը, միացեք մեզ, եթե կարողանաք, եթե չէ, միացեք ձեր ոգով։ Օրոցիվ սլոցիվ տաչկա Հայաստան, գնա դուասի մեր ձրում ուվան, գնա դուասա հորկը գանք զորքով, ուղթենք մենք կարել խաչով ու սրով, գնա դուասա հորկը գանք զորքով, ուղթենք մենք կարել խաչով ու սրով, հեյ! Artyomov keren, hey, iskatishteren, azisavka, ayots kajeren, Artyomov keren, hey, Kajeri ora, mir kajgetashe, hayer miyatse, miyatse karel, arkas kemes kanchu, oknu chanase, hayer miyatse, miyatse karel, arkas kemes kanchu, oknu chanase, dejo pauni, minasik sasu, hayer u hoga, mele spasu. Ջափաունի բնասիկ սասուն հայերու հողը մեզ է սպասում ուսուսի տված արյուծի նման երկրեն քողը պարքը այրության ուսուսի տված արյուծի նման երկրեն քողը պարքը այրության Եվ իր Գևորգել իր դուշմանը շատ է Հայոց ազգի համար մերնել փարքե Եվ իր Գևորգել իր դուշմանը շատ է Հայոց ազգի համար մերնել փարքե Տիրոջ Խաչը եւ Աստծու զորավոր աչը թող ձեզ պահապանի տղե ջան չվախենաք ոչ մի բանից